Մեծ պահոց 6-րդ գիրագին այսօր կգոչվի Թալստյան գիրագի, իսկ երեկ նախորդող շաբաթ օրը Դոններ մեր հավատքի հոր Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հայրապետի հոր վիրապ մտնելու։ Ինչպես ամեն սալ գիտենք վերիվարով, թե ինչ կյանք ունեցավ Գրիգոր Լուսավորիչ, մանկության ինք փնդվեցավ չարթեն ինչպես դրդատ թագավոր, որովհետև Գրիգոր Լուսավորիչի հայրը անակ սպանած է դրդատ թագավորի հորը խոսով առաջին թագավորին, և երկու ընտանիքներն էլ չարթված էին միայն հրաշքով դրդատ թագավոր և իր քույրը խոսովաթուղ, իսկ անագի ընտանիքեն Սուրեն, որ հետաքային կոչվեցավ Գրիգոր և կաթողիկոս կոչվեցավ։ Նախախնամությամբ Աստված պահեց այս երկու երեխաները, և անոնք հետաքային դարձան մեծագույն դեմքերը հայոց եկեղեցվո հաստատության և հայ ժողովրդի քրիստոնեությունը ընդունելու իրենց գործունեության մեջ։ Գրիգոր Լուսավորիչ ներ իր երիտասարդական դարիքին, որ ուսանած էր, նա զինվորակրված էր և ուսանած էր զինվորական դասընթացներու հետևած, ընդունելի եղավ դրդատ թագավորի գոմե, որովհետև գտնվել զորավարմը, և նաև ինչու՞ չէ քարտուղարմը իր բանակին և իր գրասենյակին համար, հոսված էր իր Գրիգոր Լուսավորիչի մասին իրեն հետ, և դրդատ թագավոր հրավիրած էր զինք, որ անցնե պատասխանատու պաշտոնը դրդատ թագավորի բալադեններից։ Բայց ժամանակ նվիրեց, երբ գրաբաշխությունը դիրած էր այդտեղ, գուրքեր կբաշտեին, թագավորը դրդատ հրավիրեց Գրիգոր Լուսավորիչին, որպեսզի ինքևս գուրքին բաշխամունքն է, Գրիգոր Լուսավորիչ մերժեց, որովհետև ինք թաստիարակված էր մանկութենեն քրիստոնեական թաստիարակությամբ, ընդունած էր Քրիստոս Հիսուսը որպես իր միակ փրկիչը, և այդ իսկ պատճառով ինք հաստատ մնաց իր հավատքին վրա, իր դիրոջ Հիսուս Քրիստոսի անձև ունեցած սիրով, ընդիմացավ գրաբաշխության գրոնքը ընդունելու և մնաց հաստատ իր հավատքի մեջ։ Աշուշտ որ դրդատ թագավորի համար այս մեկը ընդունելի չէր, բավական համոզել է ետ, և տեսավ, որ այլևս կմերժե, 12 տեսակ չարչարանքի ենթարկեցին, իսկ 13-րդ նա խոր վիրապ նետելն է։ Եվ խոր վիրապի մեջ Գրիգոր Լուսավորիչ մնաց 13 տարին է։ Այդ խոր վիրապը նշանավոր է այդ ժամանակներում մահաբարտներում դեղն էր հատուկ, ուր մահաբարտը կնետվեր և այդտեղ անոթի ձարավ չարչարանքով կմեռներ։ Բայց աստվածային հրաշքը գործեց Գրիգոր Լուսավորիչ հայրապետին վրա ևս, և պահեց աստվածին 13 տարիներ այդ վիրաբի մեջ, ուր գարիչներ կային, օձեր կային և զանազան թունավոր կենդանիներ, այդտեղ մնաց և լսվի ավանդությունը գսե, թե օրական հիմը գուքար և այդ վերի փոքր դեղեն իրեն չուր և հաց ուրար։ 13 տարիների հետ, երբ դրդատ թագավոր Հրիմցիմյանց հույսերը չարտած էր, գդարաբեր իր խրջի խայթեն, և իր հոգեկանն էլ խանգարված, գերբարանքն էլ խանգարված, ամեն տեսակի փրկներու դիմաց, բայց չէր խուզված։ Հետևաբար այդ օրերում իր քրոջ երազի մեջ կհայտնվի երեշտակ և գսե, որ միայն քեղբար փշկողը գտնա ըլլալ Գրիգորը, որ նետած է խոր վիրաբի մեջ։ Դուրս կհանեն, և իսկապես այդ հրաշալի դեպքը կզարմացնի ամենքը, թե ինչպես 13 տարիներ այդ խոր վիրաբի մեջ ինք մնացած էր ողջ գուքա գաղոթե քրիստոնյական հավատքով, Աստծո Հիսուս Քրիստոսի զորությամբ կփրկվի դրդատ թագավորը, և այնուհետև երբ գիտակցության գուքա, երբ իր սովորական նորմալ վիճակին գուքա, գնդունի Քրիստոս Աստվածը, և նաև հրամայի, որ բոլոր իր դերության ներքև գտնվող հայ ժողովուրդը քրիստոնեությունը ընդունի։
Այս մեկ անշուշտ որ համաբարփակ պատմություններ քրիքոլոս արչի, որ մեր զինք կաթողիկոս գոզեն եւ այ ժողովրդի առաջին կաթողիկոսը կհանդիսանա քրիքոլոս արչ։ Քրիքոլոս արչ իր կորզնելքյամ առաջին հերթին բոլոր ժողովուրդը մգրդեց, ապա քրիստոնեական աստծո ավետարանի կարուսությունը գադարեց, քրիստոնեական հավատքը ներշնչեց հայ ժողովրդի մեջ եւ իր գործունեությունը ավելի ընդարձակեց եւ եղեցիներ գառուցեց, մեհյանները քանդեց եւ դպրոցներ հաստատեց, բանկեր հաստատեց, որպեսզի այդ դպրոցներում մեջ եւ բանկերում մեջ գիտությունը առաջանա, զարգացում քոյադիվե եւ նաեւ ավակային մշակներ եւ գրոնական եկեղեցական ծառաներ, մշակներ դուրս կան այդ հաստատություններին։ Եվ այս դոնին հաջորդ օրը, այս օրը քալսյան գիրագի գոչած են մեր հայրապետները, եւ որը նշանակե Հիսուսի երկրորդ քալուսը։ Ինչպես գիտեք, առաջին քալուսը դեղի ունեցավ մանուկ Հիսուսի ծնունդով, ապա Քրիստոսի աստվածային առաքելության բրկության առաջնորդեց հեթանոս ժողովուրդը, որպես դարձիքան աստուծո վերադառնան, իրենց մեղսալից կյանքեն հրաժարին եւ համիդենական կյանքին արժանանան։ Բադական չէ, որ այս երկու դոները իրար հաջորդած են սիրելեր, այլ հիդումնավոր գերբով այս մեկը թրված է, որովհետեւ Գրիգոր Լուսավորիչ ինք որպես հավատքի հայրը հայ ժողովրդին գործեց, աշխատեցավ եւ հավատալով համիդենական կյանքին, հավատալով փրկության առաջնորդեց եւ քարոզեց իր ժողովրդին։ Քրիստոսի քալուստը, երկրորդ քալուստը կապված է առաջին քալուստյան, որովհետեւ Հիսուս, ինչպես քիչարացի իր առաքելության ընթացքին, քարոզեց ասելով, որ այս մեղսալից կյանքին մի դարիք, սատանային խորհուրդներում մի դարվիք, ձեր մեղքերեն հեռացեք, աստուծո մոտեցեք։ Եվ որովհետև այս մարմնավոր կյանքը, հավիտենական մարմնավոր կյանքի մեջ պիտի չի մնաք դուք, մարմինը պիտի վերադառնա հողին, իսկ ձեր ներսին գտնվող հոգին է, որ աստծո շունչն է, այդ մեկը պիտի շարունակվի, եւ երկրորդ քալսյան հարություն պիտի անեն, ով որ գա մերներեն, անոնք որոնք արդարության իրենց կյանքը ապրած են, հավիտենական կյանքը պիտի ընդունին, իսկ անոնք որոնք վատ գործերով, չար գործերով, մեղքերով իրենց կյանքը ապրած են, շնորհակալ են, հավիտենական դանչանքին պիտի ենթարկվին։ Հիսուս զանազան արիքներով ասաց եւ ակնարկեց իր երկրորդ քալուսի մասին վերջին ընթրիքի ընթացքին, երբ խոսեր իր աշակերտներում թելադրություններ գներ, գսեր, ահվասի կես պիտի երթամ, պիտի երթամ եւ ետ պիտի վերադառնամ, եւ որ երթամ, իմ հորս մոտ պիտի երթամ, եւ ձեզի համար դուներ պիտի պատրաստեմ, եւ որ ետ վերադառնամ, պիտի առնեմ ձեզ իմ մոտս, եւ դուք պիտի լակվոն, ուր ես կգտնվիմ։ Քրիստոս համբարձումի բահին ա, երբ իր աշակերտներուն հետ է, հանգարց երբ սկսավ համբարնալ երկին, աշակերտները ապշած գտիդեին։ Երկու հրեշտակներ լուսեղեն մարդիկ մոտեցան իրենց աշակերտներուսին, ինչու ապշար գնայիք Հիսուսին պարսալալուն։ Ինչպես որ գտեսնեք իր երթալը, մեկնիլը, պիտի նաև տեսնեք իր վերադարձը։ Եվ Հիսուս իր խոստումին դերն է սիրել։ Գրիգոր Լուսավորիչ ապրեցավ այդ հույսով, որ Հիսուս Քրիստոս Միրիկա եւ ամեն անոնք, որոնք Քրիստոսով ապրած են իրենց կյանքը, պիտի առնե իր մոտը։ Եթե երբեք Գրիգոր Լուսավորիչ չներ ապրեցավ 13 տարիներ խոր վիրավի մեջ, օծերու, գարիչներու, հայտով գենտաներու հետ, այդ բոլորի մեջ ինչ կգարձեք, որ ինք կներ, կդրդնչար, կթշկոհեր իր վիճակին, կսեր, թե ով դեր Հիսուս, ինչու ինձ այս վիճակի մեջ սկեցի, ես քեզի ապավինացեի։ Ոչ,
Գրիգոր Լուսավորիչ աչքերը հարած երբին միայն ծիրոջ կնայեր, որովհետև գավառար որ այդ միջագեն զինք փրկողը Հիսուս միլլա, եւ այդ միջագեն հետ ինք պիտի արժանանա Աստծո արքայության բնագիչը ըլլալու։ Հիսուսի երկրորդ քալստոյի մենք քալստի մասին խոսին կգարտանք սիրներ, ինչ կմտածենք արդյոք, առաջին քալստին, որ ապրեցավ 33 տարիներ, քարոզեց, եւ 2000 տարիներ դագավին քարոզվի իր ավետարանը, իր ավետիսը, արդյոք Քրիստոսի քալուստը մենք ընդունած ենք մեր սրտերու մեջ, դեռ բացած ենք մեր Քրիստոսին, հրավիրած ենք սին, հայտության քրքի մեջ կսեց սիրներ, ավասիք ես ձեր դրան արջև սրդին, ոգին դրան արջև գեցած, ձեր թուրը գզարնեմ, բացեք որպեսի ներս մտնեմ, բացած ենք մեր սրտերը Քրիստոսին, ընդունած ենք սին որպես մեր փրկիչը, հավատացած ենք իր հրավիրին, եւ ինք ուզել ներս քան, մենք է որ գրբացենք մեր սրները։ Այդ խոր վիրաբի մեջ Գրիգոր Լուսավորիչ իր ազատ կյանքի ընթացքին վստահապես երբեք չտշկոյեցավ, բայց այսօր մենք ունենք մեր խոր վիրաբները, մեր սալից կյանքը, մեր կով լեցու մեր կյանքը մեզի համար խոր վիրաբներ են, որ մեջ ինգած ենք սիրելներ, բայց մեր դեր Հիսուս Քրիստոսը գեցած կտտեն և գերավիրեն ես, դուրս եկուր գսել, այդտեղ մենք իջած ենք կամավորապար, եթե երբեք Գրիգոր Լուսավորիչ դրդատ թագավորի հրամանով դրվեցավ, բայց լույս դարձավ Հայաստան աշխարին, մենք այսօր մեր հոգիները դարձած ենք խոր վիրաբ, եւ մեր մեղսալից կյանքով, մեղքերով լեցուն, որոնք իջեր, գարիչներ են, սողուններ են, այդ բոլորը մեղքեր են, մենք դարված ենք այդ մեղքով, եւ գաբրին այդ մեղսալից կյանքը մեր խորի վիրաբի մեջ, մեր մեղքերում մեջ։ Չելեր Աստված բոլորիս հայր Աստված է, կտարած Աստված է, Աստված մեզ կհրավիրի իր թագավորության բնակիչները ելնել, Աստված ողորմած Աստված է, մեր ընտանեկան յանքերներս, մեր ծնողները, մեր հայրերը, մեր մայրերը, կտարած մայրերը, կտարած հայրերը, որևէ մեկը չուզեր, որ իր զավակը գործվի, նույնքան եւ ավելի մեր երկնավոր հայրս է ելնել, հետևաբար այսպիսի արիտներ, գոչերը, այս դոները, դոնախմբությունները, մեծ վաղ ժամանակաշրջանը, բոլորն ալ արիտներ են սիրելներ, որպեսզի մենք անդրադառնանք մեր իրավիճակին, անդրադառնանք մեր կյանքին, ընթացքին, ուղենք եւ ուղին գերբով շարունակենք մեր կյանքը։ Ինձի եկեք կսենք դեր Հիսուս Քրիստոս, ինձի եկեք, բոլորը, հոգնածներ, ծառապերնվածներ, հոգնածներ, ծառապերնվածներ, ոչ թե ֆիզիկական առումով մի հասկանան, մեղքով լեցուն, դժբախտություններով լեցուն, դխրությամբ լեցուն, հավատացյալներ, տիրոջ եպան, ինք արդեն կրկապած պիտի ընդունի մեզ, ինք կգանչե դերը, եւ մենք միայն միայն զինք ընդունելով, մեր մեղքեր խոստովանելով, տիրոջ առջև ձունի քալով ընդունինք զինք եւ երթանք իրեն։ Եվ Ձեր Աստված, մեր Ձեր Հիսուս Քրիստոս, որպես ողորմած Աստված, իր երկնավոր թագավորության մեջ պիտի ընդունի մեզ, իր երկրորդ քալուսին թագավորությունը պիտի ընդունա, բոլորիս ենը, պիտի թադե, ողջերն ու մերերները, հետևաբար նախքան այդ մենք պատրաստվինք, որպեսզի արդեն իսկ ներկայեն պատրաստված մենք արժանանանք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի քալուսին, եւ հափշտակության հետ մենք ալ հափշտակվին դեպի երկինք, որովհետեւ մերերները հարկում պիտի առնեն եւ թատվին, իսկ անոնք, որոնք ողջ են, պիտի հափշտակվին, արդարները հավիտյալական կյանքի, իսկ մեղավորները հավիտյալական դարչանքի։ Թող Տիրոջ Հիսուս Քրիստոսի սերը, Աղոթունը, շնորհքը մեր բոլորի հետ լա եւ մեր վրա լա, ամեն։ Ձեր իսկ հայր հարազատներ, հոգեանքսյան համար եղած են հետևյալ խնդրանքները, հանքության իշխան աղայանի մահվան 45-ի առիթով Մահացած Պարսկաստան,